Արմլուրի նկարահանող խումբը այցելել է Արմավիր մարզի Շահումյան գյուղի ճանապարհին գտնվող թռչնաբուծարան, ծանոթացել վաճառականների առօրյային։ Նրանք իհարկե տեսախցիկի առաջ խոսալ չցանկացան, բայց ներկայացրեցին վաճառվող թռչունների տեսականին ու գները։ Վատերը 1000, 1005, 800, շատ չգիտեմ քանի օրական է։ Էսի ֆազան է, ֆազան, էսի տան համար պրոստը պահում են, մեծացնում են, սիրունցուն ալեմ հայատում, ուրախում են, նայում են, ժողովուրդը ուրախանում են, սրանք էլ լոր է։ Չեք վաճառում։ Վաճառում ենք։ Լորն էլ ենք մենք պահում, սաղ էլ մենք ենք պահում, ստե ներս չկա։ Ինչ կա, սաղ սեփական տնական պահած թռչուններ են։ Շատ եք աշխատում, մինչև մեծանում էին, վաճառում Դե մեծանում ենք, մեր ջահելներն են աշխատել, մեր երեխեք ունենք, հարսներ ունենք, հոնես չի, թռչուն պահել, մանավանդ տրասի վրա է ծախվում, առնում են հեռու տեղից, գալիս են Աբրանից, Լեննականից, Կիրովականից, 300, 250 դրամ, նայած էլի, չգիտես, ոնց կստացվի, ինչքան ես պահում, ինչքան ես կեր տալի, կոմբիկորմ նա դեղն է, հաշվում ես սաղ, դու նոր սկսում ես ծախել։ Մտաբեր է ձեզ համար, շահույթից գոհ եք դուք։ Դե գոհ ենք, որ մեր հայատնա, մեր դրա դեմնա ինչ էլ առնենք, թոռներին, երեխեքին կարենանք պահենք։ Արդեն մեր վախտն անցել է, գոնե երեխեքին պահենք, հասցնենք իրաց նպատակին։ Շահումյանի ճանապարհին վաճառվում են տարբեր տեսակի թռչուններ՝ հավ, հնդկահավ, բադ, լոր, կաքավ և մինչև անգամ միրհավ։ Եկամտից չեն դժգոհում վաճառականները, ասում են՝ մեր երեխաներին հասցնում ենք պահել։ Մեր նկարահանման ժամանակ հաճախորդներ այցելեցին ու գնումներ կատարեցին։ 3,5-ով 15 հատ վերցրեցի արդեն։ Ձեզ համար տանում եք պահել։ Տանը, որ տնական ձու ունենանք։ Դու պիտի մենակ սրանց բունը տենաս, ինչ բուն ա սարքե մեր վարպետը, որ ամբողջ ձմեռ շատ տաքացնող են ու մի հատ լամպուշկա լուսով կարողանանք իրանց ածացնել։ Մենակ հավ եք գնել։ Երկու հատ ակրոտ, այս երեք հատ հավ։ Ունեցել եմ, շատ եմ ունեցել, ուղղակի հիմա վերացրել էինք, հիմա նորից սկսում ենք։ Հավից բացի բադ, հնդկահավ չեք գնել։ Չէ, չէ, մենք բոլորս պետական աշխատողներ ենք, ուղղակի սա տանը ուզում ենք ունենալ, կարողանանք ձմեռիս հետ պահենք։